Հիմա ներկայացնում ենք Վահան Սրբազանին ծանուցագրի հիման վրա։ Ինչպես գիտենք, քրեական վարույթ էր նախաձեռնվել դատական ակտը չկատարելու դեպքի առթիվ ու շատ այսպես անհասկանալի, պատահական չի էլի, որ ժպտում եմ, որովհետև այդ քրեական վարույթի նախաձեռնմամբ ըստ էության իրավաբանությունը կարելի է համարել ավարտված քննչական կոմիտեում, որովհետև հակասահմանադրական, ապօրինի, ամբողջովին անտրամաբանական գործընթաց, պետության ուղիղ միջամտություն եկեղեցու ներքին գործերին, նման դատական ակտը նորմալ իրավական պետության մեջ ուղղակիորեն գոյություն ունենալ չէր կարող։ Ուր մնաց թե քրեական վարույթ նախաձեռնվեր դա չկատարելու համար, որը որ եկեղեցու կողմից, վեհափառ հայրապետի կողմից ընդհանրապես կապ, աղերս չունի նրա լիազորությունների հետ։ Չգիտեմ, եւ բարդ եւ պարզ մեր հասարակությանը պարբերաբար բացատրել ենք, որ ներկայիս իրավապահ մարմինների գործողությունները ուղիղ քաղաքական ռեպրեսիաների իրագործում է եւ արշավ է դեպի մեր Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցի եւ նրա ներքին կանոնակարգեր։ Սրբազանին այսօր են պրակտիկայում փաստորեն եզակի դեպք։ Սա առաջին դեպքն է, առհասարակ ոչ մի փաստաբան ամեն դեպքում նորանկախ Հայաստանում ոչ մի փաստաբան չի կարող ձեզ ասել կամ հաստատել, որ եղել է մի իրավիճակ, երբ որ դատարանը միջամտել է եկեղեցու ներքին գործերին ու ինչ որ կանոնակարգերին վերաբերող ակտեր է կայացրել։ Սա շատ շատ այս պահին, այո, մեկ հոգևորական՝ Վահան Սրբազան Հովհաննիսյանի։ Տիկին Ֆարումանյան, հիմա այս պահին Գերագույն հոգևոր խորհրդի բոլոր եպիսկոպոսների նկատմամբ փաստորեն բոլորը մեղադրյալի կարգավիճակով ծանուցումներ են ստացել, ես այդպես եմ տեղեկացել, ամեն դեպքում իմ վստահորդի հետ կապված։ Մտավախություն կա, որ վեհափառ հայրապետի նկատմամբ ևս Ես չգիտեմ, ես մենակ ձեզ մի բան կասեմ, որ վեհափառ հայրապետն անձեռնմխելի է։ Այս գործընթացն ամբողջությամբ ապօրինի է եւ մեր ոչ օբյեկտիվ իրականության մեջ, ոչ իրավական, նորմալ իրավակարգի պայմաններում գոյություն ունենալ ուղղակի չէր կարող։ Չգիտեմ, սա մեծ մեծ արկածախնդրություն է, կան արկածախնդրություններ, որոնք ուղղակի այսպես ըստ պահի են, հա, բայց սա պետության արդեն անվտանգության դեմ ուղղված քայլեր են եւ սա մեծ արկածախնդրություն է, որը որ շատ վատ ավարտ է ունենալու։ Խնդրեմ։ Մյուս սրբազանների նկատմամբ խափանման միջոց է կիրառվել երկրից բացակայելու արգելքը, որը ըստ Ֆանյանի խոչընդոտել է եպիսկոպոսաց ժողովի կայացմանը։ Դուք ինչ եք կարծում, այդ Ես էլ, ես էլ նույն կարծիքին եմ, ինչպես որ, հա, մեր գործընկերները նշել են, ես հիմա չգիտեմ ինչ վարութային գործողություններ կկատարեն, բայց արդեն իսկ կանխատեսում եմ, հա, որպես փաստաբան, որ հենց դրան է միտված այս ապօրինի վարույթը, որ եպիսկոպոսաց ժողովը խափանեն։ Ուղղակի ծիծաղելի է կլիներ, եթե այսքան ողբալի վիճակում մենք չլինեինք, որ որպես ազգ, որպես պետություն, թե ինչ ապօրինի գործիքներ են օգտագործում ընդդեմ եկեղեցու եւ մեր ազգային ինքնության։ Ֆարմանյան, հիմա եթե բոլորը ունեն մեղադրյալի կարգավիճակ, այսինքն բոլորի նկատմամբ էլ ընտրված է խափանման միջոց բացակայելու արգելքը։ Ընտրված է խափանման, գիտեմ, որ բացակայել մեր գործընկերը, հա, հայտնեց, որ խափանման Բոլորի նկատմամբ։ Ես բոլորի մասին տեղեկություն չունեմ, հիմա կմտնենք իմ կմտնեմ իմ վստահորդի հետ կապված հարցերը կպարզենք, էլ ինչ վարութային գործողություններ են կատարվում։ Սրբազանն էլ է մեղադրյալի կարգավիճակով Այո, բոլորը մեղադրյալի կարգավիճակում են, ըստ երևույթին հենց այդ Գերագույն հոգևոր խորհրդի մասնակցությունն է, որ անձանց այսօր բերել են այստեղ եւ որպեսզի ելքի արգելք ստեղծեն եւ ըստ էության Ավստրիայում չկայանա եպիսկոպոսաց ժողովը։ Ես խղճում եմ, իրականում խղճում եմ շատ արդեն, էլ չեմ էլ նյարդայնանում։ Այս գործողությունները կատարող բոլոր պաշտոնատար անձանց անկեղծորեն խղճում եմ։ Շատ այսպես վատ վիճակում են էլի իրենք, հոգևոր վատ վիճակում։